մենք ճանապարհ ենք կառուցում Հայաստանի Հանրապետության։ Դա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է, դա մեր ճանապարհն է, մեր։ Պարոն Պապոյան, դուք ասիք, եթե խաղաղություն լինի, սահմանները բացեն, երկուստեք ներդրումներ կլինեն։ Հայաստանը ինչ ներդրումներ կարող է անել Թուրքիայում։ Հայաստանը որ ոլորտում։ Հայաստանը ներդրումներ, ես չեմ կարծում, որ մեր խնդիրն է, որպեսզի մենք նենց անենք, որ ներդրումներ անենք, մեր խնդիրն է, որ մեր ապրանքները կարողանանք վաճառել Թուրքիայում, սա մեկ, այսինքն էքսպորտ ունենանք այնտեղ, եւ երկրորդը օգտագործենք թուրքական նավահանգիստների եւ թուրքական ճանապարհների պոտենցիալը եւ այդ պոտենցիալի միջոցով մեր ապրանքները արտաքին աշխարհ, երբ որ մենք հասցնենք, դրանք կլինեն շատ ավելի մրցունակ, քանի որ թուրքական նավահանգիստներով Միջերկրական ծով դուրս գալը մոտավորապես երևի 3 անգամ ավելի կարճ է, եւ որը էականորեն ազդում է տրանսպորտային ծախսերի վրա եւ հետեւաբար ապրանքների մրցունակության։